սիրելի հայրենակիցներ, հիշում եք, չէ, որ եկա ասեցի ստեղ սենց աղբանոց կա, Տիգրան Ալինյանը քնեհել է, հասկացել է, որ ստեղ կա։ Ու հիմի սիրելի ժողովուրդ, այս այս քթները տպոլորելով քաղաքային իշխանությունը ԿՊ, ձեզի կսովորացնեմ, որ պետք է աշխատեք։ Օրեկան 2-300 այս բեռնատարով այս զիգիլը տանում են աղբը, հասկանում եք, բա ես պետք է գայի ասեի, որ այս վիճակն արա, դուք չենք տեսնում, շատ ուղղ եմ ձեզ ասում, են որ մեկ-մեկ ելնում են լատենտ ԿՊ-ականներ, են որ ասում են, իսկ որ այդքան նկարում ես, բա ինչ ալնում, այս ալինում, նայեք, այս ալինում, պետք է գան, այսպես պետք է մաքրեն, պետք է այսպես սովորացնենք աշխատածները, չի կարելի ժողովուրդ, մենք պետք է սիրենք մեր քաղաքը, մենք պետք է սիրենք մեր ժողովրդին, մեր աշխատանքի արդյունքը գնահատում, շնորհակալություն եմ այդում բոլոր այն քաղաքացիներին, ովքեր մեկնաբանում են, ովքեր հետևում են եւ այդ ձեր հանրային ճշմարտ արդյունքում, որ այսօր մաքրում են այս տարածքը, դա իմ շնորհքը չի, դա սիրելի ժողովուրդ, ձեր շնորհքն է, ուղիղ ձեր շնորհքը, շնորհակալություն եմ այդում ձեզ։ Նոր ճշտեցի մոտարապես 8 օր, օրեկան 20-ից 25, տենց մեծ, նմանատիպ մեծ տեխնիկաներով, այս աղբը հեռացնում, բայց ծերը չի երևում։ Դուք հասկանում եք, չէ՞ որ այս աղբավայրը մոտավորապես առնվազն, նվազագույնը, ու ինչ ասեմ, 3 տարվա աղբավայր է։ 3 տարի այս մարդիկ լսվել են, լավ թող են առել, դեմել պետք է սենց հավաքեն տանեն։ Իմիջայլոց ես մի փաստը պետք է ծիծաղով ու ժպիտով ասեմ, առաջինը հենց եկել են, քաղաքապետարանը հրանգել է, որ սոսկեքը հիշում եք, որ ստեղ գցած են, առաջինը սոսկեքն են հավաքել տարել։ Արասում հասկնամ խեք առաջինը սոսկեքը տարել, հե, պետք էր, հա։ Իմիջայլոց թարմ ծաղիկները վկայում են այն փաստի մասին, որ գերեզմանոցից ուղիղ ստեղ են բերել թափել։ Էս էլ է կարևորագույն հարց պարզելու համար։